Ողջույններ, սիրելի հետևորդներ, ուրախ օր է, ուրախ լավ տրամադրությամբ օր է եւ բոլորիդ է ցանկանում եմ ուրախ օր եւ ուրախ տրամադրություն։ Սիրելի հետևորդներ, բոլորդ գրել էիք ինձ կոմենտարիաներում, շնորհավորել էիք 20,000-ի կապակցությամբ։ Ես հենց անհատական, որպեսի բոլորիդ հատիկ առ հատիկ չգրեմ, ճիշտ ասած ժամանակի հետ է կապված խնդիրներ ունեմ, որոշել եմ այսպես ընդհանուր, որովհետև բոլորդ ինձ դիտելու եք, լսելու եք, այնպես որ բոլորիցս շնորհակալություն եմ հայտնում ինձ լավ կոմենտարիաներ գրելու եւ շնորհավորելու համար, սիրելի հետևորդներ, անչափ շնորհակալ եմ։ Հիմա դուրս եմ եկել դուրս Արևային է էլի, ճիշտ է, մի քիչ քամի է, քամինը սենց անընդհատ չի, ոնց որ սենց մեկու մեջ, բայց դրսում շատ լավ, տաք, իսկական տաք եղանակ է, սենց հավեսով եղանակ է, այն որ տրամադրությունդ բարձրանում է, այն որ ուզում ես սենց առաջ գնաս, ինչ-որ մի բան անես, ինչու եմ նայում են կողմ, մի հատ ճտոց է գալի, ասում եմ այսով է եկել, բայց ոնց որ մարդ չկա։ Սիրելի հետևորդներ, մեր շունիկն էլ այնտեղ հենց դուրս եմ գալիս խոսալու, սենց շունը նստում ու սենց ուրիշ վաղտ հաչում է, միալար հաչում է, հենց տեսնում է դուրս եմ եկել եւ այսպես խոսում եմ, գնում եմ մի տեսակ, սենց խելոք նստում է այնտեղ, հլած խելոք հացել է, նայեք, գնաց է այնտեղ խելոք կանգնել է, ոչ հաչում է, ոչ ձեն անում, լավ հասկացող շուն է, մի ջայլոց բան է, այդ երբ որ նկատում է ես խոսում եմ, փորձում է ինձ չխանգարել, ակլորն է իրան այնտեղուց կտրատում, ասում է բա ինձ խի չես նկարահանում, ոնց չեմ բա նկարահանում, էլե ոնց եմ եկել եմ խոհանոց, իմ շատ սիրելի վայրը, ձեր հետ շփվելու վայրը, եկել եմ խոհանոց ու մտածում եմ այսօր ինչ պատրաստել եւ ինչ ներկայացնել, տեսականիները ուրեմն այնքան բազմատեսակի են, այնքան շատ են, որ այսպես ես թերթելով ասում եմ սա պատրաստել եմ, սա ու այսպես սենց բան եմ անում ու ընտրում եմ ոսկե միջինը, որպեսզի համ հետաքրքիր լինի, համ ձեզ հասանելի բաղադրատոմսեր լինեն, որպեսզի դուք կարողանաք տանը պատրաստել, սիրելի հետևորդներ, եւ այսօր ինչ եմ որոշել պատրաստել ձեզ համար։ Ես այսօր որոշել եմ պատրաստել քունջութով թխվածքաբլիթ, սիրելի հետևորդներ, շատ համեղ է լինում, շատ։ Ինքը այս տեսակի կլոր է մեդալնի նման պեչենիներ է լինում, որը սենց խրթխրթան, պինդ ինքը էլի խրթխրթան ուտվող է, ու մեջը ամբողջությամբ քունջութ է, շատ թեթև է ինքը գալիս, քաշը թեթև է կազմում, բայց շատ համեղ է լինում, որոշեցի այսօր դա պատրաստել, համել այնպիսի մի բան, որպեսզի կարողանամ հետս վերցնել, վաղը առավոտյան որոշել եմ, աստուծո առաջ չընկնեմ, եթե անձրև չլինի, պետք է գնամ ձոր, մեր ձորը պետք է գնանք, որը Աքարակ գյուղում է, գնալու ենք այնտեղու ձորը, ձնեպեք հավաքելու, այդպես ասած մառաժով հրավերք եմ ստացել ամուսնուս բարեկամների կողմից, որպեսզի գնանք հավաքելու եւ ես էլ մեծ սիրով համաձայնվել եմ եւ գնալու եմ հավաքելու, այնպես որ հետս կվերցնեմ եւ մի քանի տեսակի ուտելիքներ է, որովհետեւ դաշտում ուտելիքը շատ համով է լինում եւ երբ որ հասնում ես դաշտ, այդ օդնա, չգիտեմ, այդ բնության հոտնա, ինչնա, միանգամից սովածանում ես, այնպես որ հետս պարագաներ կվերցնեմ ուտելու, որպեսզի այնտեղ չսովածանանք եւ կմիանամ այնտեղից հետ, արդեն իսկ ձորում եւ կտեսնեք, թե մենք ինչ հետաքրքիր ձոր եւ հետաքրքիր վայրեր ունենք։ Իսկ հիմա պատրաստեմ մեր քունջութով թխվածքաբլիթը, ինչ է պետք մեզ այդ թխվածքաբլիթը ստանալու համար, վերցնելու եմ 4 հատ ձու, 400 գրամ շաքարավազ, 240 գրամ կարագ, սոդա մեկ գթալ, մի աննշան սենց գթալի ծայրով լիմոնի աղ եւ կես կիլոգրամ քունջութ, իսկ ալյուրը գալիս է մոտավորապես 280-ից 300 գրամ կազմում, ես նախորոք չեմ կշտորել, երբ որ ամեն ինչը կլցնեմ,
ալյուրը արդեն իսկ աստիճանաբար կշռելով կավելացնեմ մեջը, կխառնեմ ու կտեսնեմ, թե ինչ տեսակ եմ ստանում, պետք է լինի ինքը ոչ շատ պինդ, ոչ շատ թույլ խմոր, որպիսի բան չմեծա, ինքը տարածվելու է, ես իրան այսպես դնել եմ և ինքը տարածվում է ամբողջ ժառոնյայով մեկ, այնպես որ գնացինք առաջ, ինչ եմ անում, կոտրում եմ 4 ձուն, չեմ օգտագործում այնի մեծ միքսերը, որովհետև քիչ է, կարիքը չկա, որպեսզի մեծ միքսերը օգտագործեմ, հաստատ նասատկայի մեջ է ցած խառնվելու, դրա համար է կարիքը չկա, որպեսզի ես մեծով անեմ, անում եմ փոքրով, ինձ թվում է, որ դա էլ ոչ մի բան չի կանգարում, չէ որ դու նես չի, որ բոլորը տանը ունեն նման տեսակի մեծ միքսերներ, կարող եք փորձել այսպես փոքր միքսերով։ Ձվին ավելացնեցի 400 գրամ շաքարավազը և հարեմ։ Հարում ենք այս աստիճանին և ավելացնում եմ 240 գրամ կարագը և սկսում եմ նորից հարել։ Կարագը վերցնելու ենք սենյակային ջերմաստիճանի կարագ, սիրելի հետևորդներ, որպեսզի փափուկ լինի և արագ լուծվի ձվի և շաքարավազի հետ, դա անպայման մի նկատի կունենաք, սառած վիճակում չավելացնեք։ Մի քիչ խփում ենք, որպեսզի դառնա համասեռ։ Ավելացնելու եմ լիմոնի աղ եմ մի քիչ լցնում, այսպես շատ քիչ, այնքան որ մի քիչ թթվայնություն տա, շատ քիչ եմ վերցնում և ավելացնելու եմ 1 թեյի գթալ սոդա և նորից մի հարում եմ մի քիչ տեսեք, որ հարեցի և արդեն բոլոր, թե կարագը, թե ձուն, թե շաքարավազը դառան համասեռ զանգված։ Հիմա ավելացնելու եմ 500 գրամ քունջուտ, ամեն մի տոպրակը 100 գրամ է, սիրելի հետևորդներ։ Նայեք, տեսեք, թե ինչ մեծ քանակությամբ քունջուտ է պարունակում մեր թխվածքաբլիթը։ Շատ համեղ է լինում, շատ փորձեք և տեսեք, թե ինչ արտակարգ բաղադրատոմս եմ ձեզ ներկայացրել և անպայման դուք կհավանեք։ Լցնում ենք քունջութը, այսպես մի քիչ խառնեմ, որ հասկանամ ալյուրի չափն էլ, եթե միանգամից ալյուրն ու քունջութը միանգամից խառնեմ, ապա ալյուրի չափը չեմ կարող հասկանալ։ Մի հատ խառնեմ, տեսնեմ ինչ զանգված է լինում, նոր սկսեմ ավելացնել։ Մի հատ լտեսեք ամբողջությամբ քունջութ է, մի հատ նայեք, տեսնում եք, սաղ քունջութ է մեջը, դուք արդեն պատկերացնում եք, չէ, ինչ տեսակի է լինելու։ Ու հիմա ավելացնելու եմ ալյուրը։ Ալյուրը պետք է լինի 280 գրամ, աստիճանաբար ավելացնեմ, սա 280 գրամ արդեն ու սկսեմ խառնել, այս պրոցեսները միքսերով չենք անում, մենակ ձուն, շաքարավազը և կարագն ենք միքսերով հարում, իսկ մնացած պրոցեսները անելու ենք այսպես։ Անպայման յուղաթուղթ ենք փռելու հատակի մեջ, որովհետև առանց յուղաթուղթի
կպտնի, ինքը այդ տեսակի հատկություն ունի, այնպես որ պարտադիր յուղաթուղթը կթռեք։ Այսպես ես անում եմ և վերցնում եմ այսպես հատուկ պինդ խմորի համար նախատեսված այսպիսի տոպրակ, խմորի պարկ և հեսա լցնելու եմ պատրաստի խմորը և դնելով գնամ, տեսեք այս տեսակի խմոր պետք է ստանաք, տեսեք ամբողջությամբ քունջութ է մեջը, այդ տեսակի է լինելու։ Հիմա լցնեմ ու տեսնեմ ոնց եմ դնում, պետք է շատ մեծը չվերցնենք, որովհետև ինքը տարածվում է, պիտի ընտրենք միջին չափ, որպեսզի ստանանք նորմալ չափի թխվածքաբլիթներ։ Լցնեմ ու փորձենք ու շատ չենք թողնելու կարմրի, սպիտակ վիճակով ենք հանելու։ Ջերմաստիճանը թխելու ենք 180-ից 200 ջերմաստիճանով նախօրոքտակացված ջեռոցում և շատ քիչ 10-ից 15 րոպե ենք թխելու, որպեսզի չկարմրի, պետք է սպիտակ տեսք ունենա։ Տեսեք թե այս կարգի ինձ թվում է լրիվ նորմալ չափը հեռավորություն եմ պահելու, որովհետև տարածվելու է, չեմ ուզում, որ այս չափը լրիվ նորմալ չափ է լինելու, ըստ իմ կարծիքի։ Ահա սիրելի հետևորդներ, թխեցի և վերջացրեցի քունջութով իմ հրաշք թխվածքաբլիթները, երկու չափի էի կտրվածքը արել, մեկ այսպիսի փոքր, մյուսն էլ արել էի մեծ, որովհետև երկու տեսակն են բանա, մեծ ու փոքրիկ եմ արել, նայեք, տեսեք թե ինչ քունջութներ է մեջը, նայում եք, ու ամբողջովին պինդ խրխրթան, նայեք, զգուշությամբ մի անգամից ես կոտրում եմ, կոզինախը ոնց է, այդ վիճակն ահա, մի կես որով, ուտում ես հայկը մատը դուք երբ խրխրթալով տող տեսնեմ, շատ համով, շատ արտակարգ, խրխրթան, թխվածքաբլիթներ է ստացվել, քունջութի համն է մի այլ կարգի գալիս է, շատ լավ արագ հեշտ թեթև թխվող թխվածքաբլիթ է, սիրելի հետևորդներ, այնպես որ կարող եք փորձել, վայելել թեյի հետ, տանել աշխատավայր, տանել դաշտ, ուր ասես տանեք, շատ հարմար թխվածքաբլիթներ են և հաստատ ընտանիքի բոլոր անդամները գոհ կմնան։ Շատ համով էր։ Այնպես որ շարունակեք պատրաստել իմ բաղադրատոմսերով, որոնք մեկը մեկից հիանալի բաղադրատոմսեր են, որոնք մեծ սիրով ներկայացնում եմ ձեզ, իմ շատ սիրելի հարազատ դարձած արդեն իսկ իմ հարազատներ, իմ հետևորդներ, այնպես որ մնացեք Աստծով, ձեր հետ գոհարներ, որը ձեր շատ է սիրում, միանշանակ անկասկած, բարի գիշեր։